Միացյալ Նահանգների Դենվեր քաղաքում կայացել է նախագահական քարոզարշավի 3 հեռուստաբանավեճերից առաջինը։ Սպիտակ տան ղեկավարի պաշտոնի համար պայքարող հանրապետական Միտ Ռոմնին և դեմոկրատ Բարակ Օբաման բանավիճել են ներքաղաքական հարցերի շուրջ, անդրադառնալով հարկային քաղաքականությանը, պետբյուջեի պակասորդին ու առողջապահությանը։ Օբաման ընդգծել է, որ անհրաժեշտ է համարում բյուջեի հավասարակշռությունը, էներգիայի նոր աղբյուրների մշակումը և հարկային օրենսգիրքը փոխելն այնպես, որ ծառայի Միացյալ Նահանգներում գործող փոքր և միջին բիզնեսի շահերին։ Ռոմնին համաձայնել է նախագահի հետ, որ այդ ոլորտները շատ կարևոր են, բայց ըստ նրա գլխավորը առևտուրն է։ Օբաման հիշեցրել է, որ երբ ինքը եկել է իշխանության, Միացյալ Նահանգների տնտեսությունը մեծ ճգնաժամ էր ապրում, մինչդեռ այս ընթացքում լուրջ առաջընթաց է գրանցվել։ Ընտրությունները Միացյալ Նահանգներում նախանշված են նոյեմբերի 6-ին, մինչ այդ կկայանա ևս 2 հեռուստաբանավեճ։